շնորհավորում եմ, որովհետև առաջին հերթին նաև իրենց զավակներին այսպես հայրենիքի համար զոհաբերած ծնողների օրն է։ Օրվա խորհուրդը ձեր համար այսօր ո՞րն է այս իրողությունների պարագայում։ Իրականում այսօր ստեղ ենք, որպեսզի շնորհավորենք մեր տղաներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, բանակի օրն է։ Միշտ ասել ենք ու նորից կրկնում ենք, որպեսզի բոլորը իմանան, որ մեր զինվորները չեն պարտվել։ Մեր որ իջնում ենք դեպի Պանթեոն, մտնում ենք Պանթեոն, ձախ կողմում այն տղաներն են, ովքեր անկախություն են ձեռք բերել, անկախությունը հայրենիք ազատագրողներն են, իսկ ներքևին ու աջ կողմում գտնվողները այդ անկախությունը պահողներն են։ Այն ինչ որ կատարվել է, այն վերնախավը, որ գալիս էր, երեկ եկել էին հարգանքի տուրք մատուցելու, դրանք էլ երկիրը հանձնողներն են։ Սա նորություն չէ, սա բոլորը գիտեն ու պիտի պատմության մեջ անպայման ամեն ինչը իր տեղը տեղին գրվի։ Երեկ որդուս ծնված օրն էր, ես որպես օր խորհրդանիշ չէի եկել, չէի ներկայացել, անկեղծ ասում եմ, եթե երեկ տղայիս ծնված օրը չլիներ, ես չէի գա Եռաբլուր։ Չէի գա Եռաբլուր, որովհետև, ասենք, ով իրավունք ունի օր որոշի, ասի, այդ օրը ինչ որ հարգանքի տուրք մատուցելու օրը Ռուբեն Ռուբինյանը պիտի որոշի, թե ես երբ գնամ Եռաբլուր, թե չէ։ Համենայն դեպս, ասենք, որ մեր համար ամեն օր հիշատակի օր է մեր ծնողներիս համար, զոհվածների հարազատների համար, եւ մենք հաճախակի շաբաթը 4-5 օր լինում ենք Եռաբլուրում, մեր կիսվում ենք մեր երեխեքի հետ մեր խոսակցությունով եւ մի քիչ թեթևացած գնում ենք տուն։ Երկրորդ տուն ասեմ, թե առաջի տուն ասեմ, չեմ էլ իմանում։ Մի տուն ստեղ ունենք, մի տուն այն տանը, որտեղ որ մենք ենք մնում։ Քանի որ մեր ընտանիքի մի մասը Եռաբլուրում է։ Փառք մեր բոլոր նահատակներին, բան չեմ կարող ասեմ, նորից եմ ասում, հերոս տղաներ են եղել։ Այսօր որևէ մեկը չեկավ, որովհետև երեկ արդեն եկել էին, իրանց ցուցումով եկել էին։ Որևէ մի վերնախավից ինձ թվում է մարդ չեկավ։ Չեկային, չէ, ես չեմ տեսել ու չեմ էլ ուզում տենամ։ Դրանք որ դեմից դուրս գան, պիտի ճանապարհս փոխեն։ Պետք չէ, նրանց ստե գալը ավելորդ լարվածություն է ստեղծում, ավելորդ վերքի վրա աղ են լցնում, ավելի ցավ ենք մենք զգում։ Թող գնան իրաց կյանքով ապրեն, ամսի 30-ին էլ գնան, երաժշտություն տան, պարեն, ուրախանան, իրանց մենակ էդ է սազում։ Իրանց մենակ էդ է սազում։ Թող գնան ուրախանան, էդ ուրախությունը վայելեն, բայց շատ կարճ է մնացել։ Անկեղծ եմ ասում, ես այս հարթակի վրա նորից կրկնում եմ։ Եթե նորից մեր ազգը թույլ տվավ այն սխալը, որը 21 թվին թույլ է տվել, ուրեմն ես կամ ազգս պիտի փոխեմ, կամ ազգանունս պիտի փոխեմ։ Այ երկուսից մեկը պիտի անեմ։ Ուղղակի ամոթ է։ Նկատի ունեք թմբուկի, խնջույքի, ես Ինչ ասեմ, եթե ուրախությունը մարդու համար է, ուրախանալը մարդու համար է, բայց այն արհամարական ուրախությունը, որ իրանք թռնում են վերև, իջնում են ցած, այդ է ուրախություն չի, դա ամեն մի բառը, այսօր սկսել են մնացած նախարարները սրտիկ անել, սրտիկ արեք, գնացեք ձեր տանը սրտիկ արեք, բայց ոչ այն սրտիկը, որ ես էլ տենամ հոգեկան խանգարում ստանամ։ Դուք հոգեկան խանգարում ստացեք, մեղք ենք մենք, այն ցավերը, որ մենք տեսել ենք, հերիք է այդ մեզ։ Արդեն ձեր հերթն է, որ դուք ցավ տենաք։ Ուրիշ բան չեմ կարող ասեմ, այնքան եմ վրդովված, ուղղակի նույնիսկ մտքերս չեմ կարող ձևավորեմ, ասեմ։ Ես էլ եմ շնորհակալ, լավ եղեք։ Մեր տղերքի նորից եմ ասում, տոնը թող շնորհավոր լինի, փառք բոլոր նահատակներին, ովքեր հանուն հայրենիքի իրենց կյանքն են տվել։